Խմաուրի բարջամիս կարխանեսան, ոտ խասամդե գապիցուլի գատավիս ու պրեմուլի թանամշում լեպիս Սամսախուրշի աղդգեն աս կուտնիլի անազղավուրեպիս միղեպաստա շրոմիթի պիրոբեպիս գաղմ ջոբսեպաս մոյիտխովեն։ Չյենի մո Չամոդյան կարխնիս դիրեկտորատի դա այս այուբնեմյան այսաց այուբնեմյան իմ ես աստրուլեմ են գինոդա շեխոդրը արշեկուտադա արգադարսապ իրադատ մագադամիան մարով շեխոդրա գինոդա դա շեսապամիսատ մագազ է շեի գինադա ամազեր ռիագիրը բա արքոնույա պոլիցի